Ռուսաստանը բնակ Լոլան, ով հայտնի է որպես Instagram-յան գլամուրային կերպար, լուսանկար է հրապարակել Սուպեր Սաքոյի հետ։ Լուսանկարներից պարզ է դառնում, որ նրանց միացնում է ոչ միայն ընկերությունը։ Լողավազանում արված լուսանկարում Լոլան ավելացրել է սրտիկ էմոջի։ Հավելենք, որ վերջինս ամուսնալուծված է երեխա ունի, ի դեպ ժամանակին նա մտերիմ էր երգչուհի Սյոզի Մելիքյանի հետ, սակայն նրանց մտերմությունը երկար կյանք չունեցավ և ավարտվեց սկանդալային վեճով։ Լորան Ինստագրամյան իր էջում սպառնում էր, որ բացահայտելու է Սյուզիի գաղտնիքները։ Ինչ վերաբերվում է Սուպեր Սաքոյին, ապա նա նույնպես ամուսնալուծված է, սակայն չի սիրում խոսել այդ մասին, նա առհասարակ փակ է պահում անձնական կյանքը։ Հայտնի է, որ ունի վերջինս երկու երեխա։ Հիշեցնենք նաև, որ Սուպեր Սաքոյին մեծ հաջողություն ունի հատկապես զուգերկերի հարցում։ Նրա և Սպիտակցի Հայկոյի մի կնոջերքը միջազգային հիթ է դարձել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։